Սփյուռքի Գրիգորյան։ Շնորհակալություն։ Հարգելի վարչապետ, հարցս ձեզ է ուղված։ Ուզում եմ հասկանալ կառավարության ռազմավարությունը սահմանամերձ բնակավայրերի հետ կապված։ 2020 թվականի բյուջեն ուսումնասիրել եմ եւ բյուջեի զգալի մասը դարձյալ մնալու է Երևանում։ Մենք տարբեր ձևերով շարունակում ենք լավ ապրելու գայթակղություններով Երևան հրավիրել մեր քաղաքացիներին, բայց այդտեղ առաջանում են ստրատեգիական երկու խնդիրներ։ Նախ սահմաններն են դատարկվում, երկրորդը մեր ամբողջ բնակության մեծ մասին մի վայրում հավաքելը նույնպես խնդիր է։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ։ Եթե դուք ասեք, թե որն է այն ձևը, որ մենք այնպես անենք, որ հունվարի 1-ից Հայաստանի բնակության մեծամասնությունը չլինի Երևանում, ես ձեզ խոստանում եմ, որ բյուջեի մեծամասնությունը բնակչության հետ կգնա այն բնակավայրերը, որտեղ կհայտնվի Երևանի բնակչությունը։ Եվ մենք այդ համաչափ զարգացման խնդիր օրակարգը տեսլական այո ընդունում ենք, եւ դրա հետ կապված միջոցներ ենք ձեռնարկում, եւ նաեւ կարծեմ այդպիսի միջոցներ նախատեսված են նաեւ Հայաստանի 2020 թվականի բյուջեով։ Մենք Հայաստանի պատմության մեջ աննախադեպ պատմության մեջ կամ առնվազն վերջին տարիներին աննախադեպ աղետի վերականգնման հետ կապված բյուջետային միջոցներ ենք տրամադրում 3 միլիարդ դրամ, որոնք բոլորը ծախսվելու են, եւ շահառուները բոլորը մարզերում են բնակվում, ընդ որում գյուղերում են բնակվում, քաղաքային, ճիշտ եմ հիշում, չէ՞, քաղաքային մի բնակավայրում բնակվող մարդ չկա։ Եվ սա մի օրինակ է ցույց տալու համար, որ այո, մենք դա հնարավոր չի այդպես անել, եթե դուք հիմա լինեիք վարչապետը, ձեր բերած բյուջեով էլի մեծամասնությունը մնալու էր այստեղ, որովհետև կառավարության պարտավորությունն է կոնկրետ մարդկանց, կոնկրետ ինստիտուտների կարիքները հոգալ, որովհետև Երևանի մետրոպոլիտենը Երևանում է։ Ցավոք սրտի մենք չենք կարող հիմա Երևանի մետրոպոլիտենը տեղափոխել, ասենք օրինակ Ստեփանավա, որտեղ Գորիս կամ էլ Գորիս չենք կարող տեղափոխել, բայց իհարկե, այսինքն այսպիսի իրողություններ կան, ես ձեր մտահոգությունը հասկանում եմ, կիսում եմ, ընդունում եմ, բայց այսօր մենք 300 սուբվենցիոն, աննախադեպ ծավալի սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում, 10 միլիարդ մինիմում, մենք, ես խնդիր եմ դրել 10 միլիարդի մինիմում սուբվենցիոն ծրագիր, երբ որ մեր համայնքների վիճակի կլինեն, այդ 10 միլիարդը կծախսեն, կավելացնենք 1 միլիարդով թե 2 միլիարդով, եւ արտագաղթի մասին ենք խոսում, բոլոր վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ մենք արտագաղթի ոլորտում նույնպես հսկայական տեղաշարժ ունենք, եւ ձեր մտահոգությունը ընդունում եմ, եւ կարծում եմ, որ դա մեր ընդհանուր մտահոգությունն է, այս դահլիճում մարդ չկա, որ այդ մտահոգությունը չընդունի, եւ պետք է քայլ, միանգամից ձեր ասած խնդրի լուծման բանաձև չկա, հնարավոր չի, եթե մենք փորձենք մի անգամից լուծել այդ խնդիրը, մենք հոնքը սարքելու տեղը աչքնել կհանենք։ Արձագանք Տիկին Գրիգորյան։ Շնորհակալություն, մի շատ նուրբ խնդրի մասին եմ ուզում խոսել, որ կարող է ասֆալտ անենք, շինարարություն անենք, սուբվենցիոն ծրագրեր անենք, բայց մարդը իր երեխայի ապագան, հեռանկարը պետք է այնպես անենք, որ տեսնի իր քաղաքում։ Հակառակ դեպքում կարող է լինել սիրուն շենքեր, մաքուր ասֆալտ, խաղահրապարակներ, բայց կրթության որակի պատճառով եւ հասարակ թատրոն, մշակութային կենտրոնների բացակայության պատճառով մարդիկ գալիս են Երևան։ Շնորհակալություն։ Ուրեմն մենք այդ բոլոր երեխաներին աբոնենտային ծրագրով պետական բյուջեի հաշվին հնարավորություն ենք տալիս, որ տարին մի անգամ հաճախի թատրոն, համերգասրահ, թանգարան, պետական բյուջեի հաշվին, աննախադեպ ծրագիրը չի եղել Հայաստանի Հանրապետությունում երբեք։ Հաջորդը, այս տարի
Հայաստանի Հանրապետությունում աննախադեպ քանակի զբոսաշրջիկա եղել եւ 100 միլիոնավոր հավելած դոլարներ են ծախսել եւ մենք մեր հայրենակիցներին կոչ ենք անում բիզնես ակտիվություն ցուցաբերել եւ այս գումարից իրենց բաժինը ստանալ։ Ինչ վերաբերում է կրթությանը, այդ որ ասում եմ, այդ գյուղերում, համայնքներում, այդ 126 քրեական գործերի մեծ մասը համայնքներից է։ Բա ասենք, իսկ ինչի կառավարությունը համայնքն էլ պետք է իր կրթու, բա ինչի են կրթության ոլորտում այսօր մի բան ուզում ենք փոխենք, չէ, ինչի, աղմուկը, աղաղակը, որտեղ կրթության ոլորտում, իմիջալով Հայաստանի Հանրապետությունում կրթության նախարար հաջողված, բան, համընդհանրորեն հաջողված նախարար լինելու համար, որպես, ասում եմ, որպես 30 տարվա լրագրող, որ այդ ոլորտում անընդհատ գրել է, հաջողված նախարար լինելու համար պետք է մի բան, ոչ մի բան չանել։ Այն նախարարը, որ կրթության ոլորտում կանի մի բան, այսինքն չի անի ոչ մի բան, նա միշտ համարվել է լավագույն կրթության նախարար, ոչ մեկ իր այդ ոչ մի պրոբլեմ չի ունեցել։ Ոչ մեկ, գնացեք պատմությունը վերցրեք։ Եվ իմիջայլոց այս բանաձևին հետևել են նաև այն քաղաքական ուժի ներկայացուցիչ կրթության նախարարները, ովքեր հիմա պահանջում են մեր կրթության նախարարի հրաժարականը։ Դեռ նրանք գիտեն, ինչ պետք է անի կրթության նախարարը Հայաստանի Հանրապետությունում, որ նրա աշխատանքը գնահատվի բարձր բոլորի կողմից, այդ տնօրենների կողմից, որ fake աշխատողներ ունեն, կոռումպացված դասախոսների եւ ռեկտորների կողմից, եւ այլն fake գիտությունների դոկտորների եւ տեխնացուների կողմից, ինչ պետք է անի, պետք է ոչ մի բան չանի։ Եվ ով այն կրթության նախարարը, որ Հայաստանի Հանրապետությունում կփորձի բան անել, նա դառնում է այդ բոլոր ձեր նշած մարդկանց աչքի գրող, ովքեր այդ մեր երեխեքի ապագան գողացել են։ Դպրոցից սկսած նրանց սովորեցնելով հովանավորչության, բանբարներից սկսած սովորեցնելով կոռուպցիոն կուլտուրաներին, ընտրությունների ժամանակ որպես հանրապետականի շտաբի ներկայացուցիչ երեխեքին ասելով, որ պետք է գնաք բան, ձեր ծնողների ցուցակները բերեք եւ պասպորտի անձնագրերի պատճեններ բերեք։ Բայց ես ասում եմ, ես հեղափոխությանը էլի ուզում եմ, ներողություն եմ խնդրում, արդեն ոնց որ այլ ուշադրություն չեք դարձնում, այս ժամանակների բանի վրա։ Հենց այդ մասին եք, այս 2018 թվականի հեղափոխության ամենակտիվ մասնակիցները եղել են, մասնակիցներից եղել են դպրոցական երեխաները, ուսանողները, կանայք, եւ սա շատ, շատ կոնկրետ ուղերձ է մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որ Հայաստանի Հանրապետությունում եկել են մեծ փոփոխությունների ժամանակը։ Եվ մեծ փոփոխությունները տեղի են ունենալու, եւ այդ մեծ փոփոխությունները Հայաստանի Հանրապետությանը դարձնելու են ազատ, երջանիկ, հզոր, զարգացած եւ հպարտ երկիր, որը իր հպարտ ժողովրդի հետ պետքա նոր եւ մրցունակ իրականություն ստեղծի։ Շնորհակալ եմ։